Ինչպես տեղեկացրել ենք դեկտեմբերի 13-ին ավտովթար էր տեղի ունեցել Երևան քաղաքում։ Ագանթագեղոս փողոցում բախվել էին Սուզուկի և Տեսլա մագնիշի ավտոմեքենաները, ինչպես հայտնել էր Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով կարճ ժամանական Սուզուկիի վարորդը Խորեն Լևոնյանը։ Մարմնական վնասվածքներով տեղափոխվել էր հերացում անվան Տիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Այս լուրից հետո դերասանի երկրպագուները անհանգստացած էին վերջինս առողջական վիճակով։ Խորեն Լևոնյանն իր պաշտոնական էջում անդրադարձել է վթարին, մեկնաբանելով, որ իր հետ ամեն բան լավ է, նա մասնավորապես գրել է. «Վթար էր, անցավ, գնաց, շնորհակալ եմ ցուցաբերած անհանգստության համար. Ես լավ եմ, ամեն բան նորմալ է, սիրով ձեր Խորեն Լևոնյան», գրել է դերասանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։